7 5%-անոց Բուժօգնության առաջին պարագաները տեղում են մշտական ինտերնետն ու մասնակիցների իրերը նույնպես։ Այո, եւ ոչ առաջին խումբը կազմ պատրաստ սպասում է մեկնումին։ Առաջին կանգարը ագարակն է։ Չորսական մասնակից, այո, եւ ոչ ճամբարից։ Վաղինա Քրուշանյանը ոչինչ ճակատի ակտիվ ներկայացուցիչն է։ Տրամադրված է մարտական ու գիտակցումը։ Նույնիսկ մարուկները կարևոր են լուծելու ազգի ապագայի խնդիրը։ Մեր թիմակիցներին ողջամտություն եմ հորդորում, ցանկանում բոլորիս չտրվել սադրանքներին, որովհետև հակառակորդ թիմում կարծես թե ուժեղ մարդիկ կան, անգամ եթե չեմ սխալվում, հենց նույն ինքը սահմանադրություն գրողն է մեզ հետ նույն ուղղության վրա։ Ես սա որպես ոչ շոու եմ համարում, ոչ մրցույթ եմ համարում, ինչքան էլ ուզում անուն լինի ռիալիթի շոու, սա ուղղակի հնարավորություն է իմ համար հասարակության ժողովրդի, գյուղացիների կամ քաղաքացիների հետ խոսել եւ բացատրել, որ իրականում սահմանադրության փոփոխությունը կարող է տանել ազգակործանման։ Վարդան Այվազյանը լայոականների ճամբարից է։ 20-որ տանից հեռու լինելը սովորական է համարում, մանավանդ երբ պետք է գտնել կարևոր հարցի կոնկրետ պատասխանը։ Հանդիպում ու ժպիտով դիմավորում է հակառակ թիմի մասնակցին։ Ոչ։ Իմ խորին համոզմամբ մեր առաքելությունը կարևոր առաքելություն է, որովհետև գիտեք ինչ կա, մենք ընդունում ենք Հայաստանի Հանրապետության հիմնարար օրենքներից մեկը, սահմանադրությունը, ոչ հիմնականում։ Մենք հաստատում ենք որոշակի սկզբունքներ, խաղի կանոններ, հետագայում կա տիտանական աշխատանք, որովհետև այդ սկզբունքները հաստատելուց հետո պետք է տեղափոխվի որպես դրական դաշտ, բայց ամենակարևորը, երբ որ դնում ես մոդելները, կառավարման մոդելների, եթե ընդհանուր արժեքային համակարգի մեջ մենք միջազգային չափանիշներով առաջնորդվում ենք, ապա կնայավ այդ կառավարման մոդելների եւ հակակշիռների ստեղծման լրջագույն մեխանիզմ։ Դեռ ճանապարհ չընկած երկու թևի մասնակիցները համախմբվել են մի սեղանի շուրջ ու սկսել քննարկումը։ Ազատ Արշակյանն էլ մի պահանջ ունի, Սյունիքում էլ իրեն պետք է աղուհացով դիմավորեն։ Վերջին նախապատրաստական աշխատանքներից հետո հնչում է ավանդական զուռնադահոլը։ Մասնակիցները տեղավորվում են ու ճանապարհ ընկնում։ Դե ինչ, այո եւ ոչի, այս խումբը շարժվում է։ Ուղությունը հարավ։ Ճանապարհը երկար է լինելու, ուստի մասնակիցներին մաղթում ենք բարի երթ։